Արդեն 6-րդ օրն է Ղարաբաղյան կողմին չի հաջողվում մտնել օրեր առաջ ադրբեջանական զինուժի խոցած Մի-24 ուղղաթիռի անկման վայրին, չնայած այն հանգամանքին, որ այս օրերին տարածաշրջանում է ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ դեսպան Անջեյ Կասպշիկը։ Ավելին, երեկ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը տարածել էր հայտարարություն, որում մասնավորապես ասվում էր, որ եթե հայկական կողմը մեկ անգամ էլ փորձի որևէ ռազմական գործողություն իրականացնել, պատասխան քայլը Ադրբեջանի կողմից կլինի հզոր ու կործանարար, որն էլ կհանգեցնի բազմաթիվ զոհերի ու երկար կմնա թշնամու հիշողության մեջ։ Ադրբեջանի ռազմական գերատեսչության այս հայտարարությունը բնորոշ է նացիստներին ու վերին աստիճանի ապակառուցողական է, այսօր ազատության հետ զրույցում ասաց Լեռնային Ղարաբաղի նախագահի մամուլի խոսնակ Դավիթ Բաբայանը։ Բացի բաց հայտարարում է, որ չի թողնելու հայկական կողմի մոտենալ այդ վայրին, այսինքն կրակի տակ է պահելու և բնական է ստեղծում է մի շատ տարօրինակ իրավիճակ, մի կողմից մեկ պարտավոր ենք իմանալներ զինծառայողների ճակատագիրը, մյուս կողմից դա կարող է հղել լինի նոր զոհերով, այսինքն նման պահվածք երևի թե միայն ցուցադրել է նացիստական ռեժիմները երկրորդ աշխարհամարտի ժամանակ։ Ժամանակն է, որ միջազգային հանրության կողմից Ադրբեջանի հասցեին ավելի կոշտ հայտարարություններ հնչեն, նշում է Դավիթ Բաբայանը։ Ինչ որ ձևով հայտարարությունները այսպես կրկին ցույց են տալիս իրենց հիմնական այսպես մշակված արդեն մոտեցումը, այն է, ինչ որ ձևով չեզոք մի դիրք ընդունել, դիմել բոլոր կողմերին, որպիսի զերծ մնան ինչ որ քայլերից։ Սա իհարկե լրիվ իրավիճակը չի արտացոլում, ընդհակառակը նույնիսկ միգուցե նաև Ադրբեջանի համար այնքան էլ կոշտ չին։ Մյուս կողմից այս հայտարարությունների երկրորդ մասը հստակ նշում է, որ անթույլատրելի է ուրեմն ուժային տարբերակը, սա երևի ամենակարևորն է։ Բաբայանը վերահաստատում է Ղարաբաղի իշխանությունների պնդումները, հակառակորդի գործողություններն անպատասխան չեն մնալու։ Փաստորեն հակառակ կողմը ամեն ինչ անում է, կարծես թե եւ որպիսի ստանա մի, այսպես ասած, կոշ պատասխան, չգիտեմ, սա մազուխիզմի քաղաքական դրսևորում է, թե ինչ է, բայց ունենք այն, ինչ ունենք։ Ըստ Լեռնային Ղարաբաղի նախագահի մամուլի խոսնակի, պատերազմի վերսկսումը կախված է հակառակորդից։ Եթե նա դիմում է նման քայլերի, ստոր քայլերի, աննորմալ քայլերի, լավ, ինչ անենք, ասենք։ Բնական է, միջազգային հանրությունը հորդորում է, հայտարություններ են հնչում, մենք փորձելու ենք ամեն ինչ անել, որպիսի պաշտպանենք և պահպանենք և մեր պատիվն ու արժանապատվությունը, և այնպես անենք, որպիսի չլինի ուրեմն մարդկային կորուստներ։ Պաշտպանության բանակի ղեկավար կազմում հնարավոր են արդյոք կադրային փոփոխություններ կապված ուղղաթիռի անկման հետ, հետաքրքրվեցինք Դավիթ Բաբայանից։ Մենք գործում ենք, մի էլի եմ ասում, վերին աստիճանի ապակառուցողական թշնամու կամ հակառակորդի հետ։ Հիմա այստեղ կադրային փոփոխությունները որևէ ձևով չեն ազդելու Ադրբեջանի պահվածքի վրա, նամանավանդ որ դա ապակառուցողական քայլ է, և եթե նույնիսկ այդ հետաքննությունը ցույց տա որոշ սխալներ, չեմ կարծում, որ նրանք վճռորոշ են եղել, որպեսզի հակառակորդը դիմի այդպիսի գործողությունների։ Իդեպ, այսօր Լեռնային Ղարաբաղի իշխանությունների հետ ձեռք բերված պայմանավորվածության համաձայն ԵԱՀԿ առաքելությունը Ղարաբաղի և Ադրբեջանի զինված ուժերի շփման գծի պլանային դիտարկում է անցկացրել ասկերանի ուղղությամբ։ Պաշտպանության բանակի դիրքերից դիտարկումն իրականացրել են ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ դեսպան Անջեյ Կասպշիկը և նրա դաշտային օգնականները։ Շփման գծի հակառակ կողմից դիտարկումն իրականացրել են ԵԱՀԿ-ի գործող նախագահի անձնական ներկայացուցիչի դաշտային մյուս օգնականները։ Ղարաբաղի արտգործնախարարության մամուլի ծառայությունը տեղեկացնում է, որ դիտարկումն անցել է ըստ նախատեսված ժամանակացույցի, կրակի դադարեցման ռեժիմի խախտումներ չեն արձանագրվել։